Հայ Ամերիկյան բժշկական ընկերակցությունը, որը միավորում է ամբողջ աշխարհից հարյուրավոր հայ բժիշկների, 12 տարի շարունակ հայաշատ Գլենդել քաղաքում նախաձեռնում եւ հաջողությամբ անցկացնում է Գլենդելի առողջապահական փառատոնը, որի ընթացքում հարյուրավոր քաղաքացիներ հնարավորություն են ստանում անվճար հետազոտվել, տարբեր մասնագետներից ստանալ իրենց հուզող առողջապահական խնդիրների վերաբերյալ խորհուրդներ, ատամնաբուժ, աչքի ականջի բժիշկներ, ընդհանուր հետազոտություն եւ այլ։ Քաղաքացիների համար ամենասպասված այս փառատոնը հրաշալի միջոց է հետեւել առողջությանը եւ աչալուրջ լինել մասնագետների տված խորհուրդներին։ Սրտաբան Հերի Բալյանը նշում է, որ այսօր սրտի տարբեր հիվանդությունները քաղաքացիների շրջանում լայն տարածում ունեն։ Սխալ սնվելը կարող է հանգեցնել մի շարք բարդ հիվանդությունների, նշում է նա։ Շատ մարդիկ ճնշումին բարձր է, թեղերու վրա չեն, չեն գիտեն ինչ ճաշեր պիտի ունեն, ինչ ճաշեր պետք է void ունեն։ Մենք հիմա քանի 2-3 ժամ եկ փորձենք որ դարբեր մարդոց ճնշումի թեղերուն advice տալ, ճաշի advice տալ։ Բժշկուհի Վարդուշ Քեշիշյանը ցավով է արձանագրում, որ այսօր անկախ տարիքային տարբերությունների լսողության հետ կապված խնդիրները շատացել են, պատճառները կարող են տարբեր լինել։ Աղմուկը, տարիքային փոփոխությունները, տարբեր առողջական խնդիրներ, դեղորայքի ազդեցության հետևանքով եւ շատ կարեւոր է ստուգելը, քանի որ շատ աննկատ է իջնում լսողությունը եւ շատ դանդաղ։ Տեսնելով մարդկանց հոսքը կարող ենք ասել, որ նման ձեռնարկի անցկացման մեծ անհրաժեշտություն կա։ Հայ-ամերիկյան բժշկական ընկերակցությունը երկար տարիներ առողջապահական հաջողված համագործակցություն է իրականացնում նաև Հայաստանի համապատասխան կառույցների հետ։ Այս օրերին Միացյալ Նահանգների հայ բժիշկներին միավորող կազմակերպությունը մեծ թվով դեղորայք է ուղարկել Հայաստան Լեռնային Ղարաբաղից տեղահանված քաղաքացիներին բուժ օգնության նպատակով, ինչպես նաև հատուկ դեղեր այրվածքաբանության կենտրոնին հրդեհի հետևանքով այրվածքներ ստացած Լեռնային Ղարաբաղի քաղաքացիներին առաջին բուժ օգնություն ցուցաբերելու համար։ Բայց միևնույն ժամանակ հիմա որ տեղափոխվել են կամ գալիս են դեր Հայաստան, օգնում եք տարբեր ձևով։ Իհարկե լսել եք այդ explosion-ը, որ եղավ Արցախում դուրս գալու ժամանակ, բավականաչափ հայեր կային, որ այրվել էին եւ շատ սխիս ձևով, so իրանք սկսանք օգնել, դեղեր ուղարկանք ու մեր մասակիցները օգնան բժիշկները Հայաստանում ինչպես կարող բուժեն։ Հետո միևնույն ժամանակ իհարկե օգնում ենք այն հայրեր, որ գալիս են, որ քանի ամիս չեն կարողացել բժշկություն տեսնել, դեղեր ստանալ, այդ կարևոր բաներ, որ փորձում ենք օգնենք հիմա, որ փորձում ենք օգնենք Հայաստանում, եւ միևնույն ժամանակ բավականաչափ ծանրություն է ընտանիքների համար, որ օգնում են իրանց եւ մանավանդ mental health դրությունը, որ կա մեր բժիշկները օգնում են այդպեսով։ Հարկ է նշել, որ ամենամյա այս փառատոնը լինելու է շարունակական։ Արմինե Ամիրյան, Ամերիկայի Ձայն, Լոս Անջելես։